Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախից Մարտակերտից բռնի տեղահանված մեր 100,000-ավոր հայրենակիցներից մեկին Արմեն Բադալյանին։ Բարև ձեզ Արմեն։ Շնորհակալ ենք, որ այս ծանր իրավիճակում մեր հրավերը չմերժեցիք եւ հյուրընկալեցիք մեր տաղավարում։ Արմեն, ես գիտեմ, որ դուք մինչ օրս դեռևս բնակարանի հակեցության հարց չեք լուծել, բնակվում եք, այսպես ասած, գիշերում եք մեքենայում։ Նախ մինչ հա այսօրվա խնդիրներին անդրադառնալ, ուզում եմ անդրադառնանք սեպտեմբերի 19-ին։ Շնորհակալություն, հայրենակիցներ։ Ես Արմեն Բադալյանս, Մարտակերտ քաղաքի բնակիչ։ Սեպտեմբերի 19-ին, որ կռիվը սկսեց, Մարտակերտում առօրյա կյանքով էինք ապրում։ Ժամը 1:10-ը ռոպեի դրությամբ կռիվը սկսեց։ Վրաս մտածեցի, որ երեխեն մանկապարտեզում է, պետք է բերենք տուն։ Գնացի երեխին, գրկեցի, անորոշ ավտոյը բերեցինք տուն, գինես եմ մի փոքր երեխան, երկու երեխան եմ, պադվալում էին։ Եկան տուն, իրանցել հանեցինք պադվալի, ստարինք վարչակազմի շենքի պադվալը, իրանց թողեցին դե, ես եկա նորից հետ դարա, որոշում։ Հավատում եք, որ այդ ամեն ինչը ի վերջո ավարտվելու է Արցախից բռնի գաղթման ճանապարհը բռնելով։ Հավատում ենք, որ պիտի կռիվ լիներ, բայց դե մենք չենք ուզում մեր հայրենիքը թողենք, դուրս գայինք։ Գոնե ես 9 ամիս շրջափակման մեջ էինք մնացել, ուտելու բան չկար, հացի հերթ էր, օրերով հացի հերթ էինք գայնում, որ մի հատ թեկուզ կամ երկու հատ հարց վերցնեինք, գոյատևինք, բայց էլի այդ բլակադայ մեջ էլի հարմարվել ենք, էլի կռիվ չուներ, թեկուզ տենց ուներ, էլի ապրեինք մեր հայրենիքում, մեր տանը, տունտեմպ թողեցինք, սա եկանք, հիմի եկել ենք Երևան, դրսում էինք մնում, տեղ չկա մնալու, ունեմ երկու անչափ հաս երեխա, հիմի տուն չկա, թեկուզ վարձով լինի, տուն ճարենք, մնանք, տենանք, հետո ինչ կլինի։ Արմեն, ինչպես կարողացաք հատել Հակարի կամուրջը, այ ինչպես կարողացաք այդ ձեր էմոցիաները փոքրիկ երեխաների հետ, ընտանիքի հետ անցակ այդ թշնամու անցակետը ապօրինի։ Եվ ինչ խնդիրների հետ բախվեցիք այդ սեպտեմբերի 20-ին Մարտակերտից դուրս եկանք, հանեցին, ասեցին դուրս եկեք, գնացինք Ստեփանակերտ, էլի տեղ չունեինք մնալու, 5 օր Ստեփանակերտում նախագահական շենքի մոտ ավտոյի մեջ քնում էինք երեխեքի հետ միասին։ Մինչև ասեին պիտի տարան ճանապարհը բացի անեն, տարահանեց։ Ամսի 25-ին առավոտյան ժամը 9-ին Ստեփանակերտից դուրս եկանք, որ գանք Երևան, 25 ժամ ճանապարհ եկանք, որ հասանք մինչև Հակայի կամուրջը։ Էլի մի նոր սոված մնացինք, հաշ չկար, որ հաց ուտեինք, երեխեք հասմաց էին ուտում, զորով ասում էինք, էսը հասնում ենք, երեխեք էսը հասնում ենք, ոշուք ցանում էին շատ էր, 4 ավտո իրար կողից գալիս էին, տեղ չկար, իսկ սկորի որ անցներ, ոշուք 25 ժամ հետո անցանք Հակայի կամուրջը, դե անցակետը արդեն մեր սահմանից դիմավորեցին Գորիսի բնակիչները, մեզ լավ դիմավորեցին, ամեն ինչը ուտելիքով է, գարյուչը դիմավորեցին, որ մենք հասնենք միջև Գորիս, բոլորի շնորհակալություն կուզեի խնդրել Գորիսի բնակչությունից, որ մեզ աջակցեցին, դրանից հետո տեղ առաջարկեցին, ասեցին առաջարկում ենք Վարդենիս, Մեղրի, մենք էլ չուզեցինք, էլ առաջնագծից եկանք, նորից գնանք առաջնագից, դա մի քիչ չուզեցին, որ հետանք առաջները գից։ Արմեն, Հակարի կամուրջը հեշտությամբ անցակ, այ ադրբեջանցի զինվորականները ո՞նց էիք անցնում, ձեր անձնագրերն էիք ցույց տալիս, ինչ-որ նվաստացնում էին, չգիտեմ, ինչ վախի մտնոլով… Հակարի կամուրջը շատ լավ անցանք, մարդիկ էին, դա խոչընդոտներ էին, բայց մեզ ոչ մի խոչընդոտ չեղավ, ոչ էլ ավտոյից հելանք, ստուգեցինք, քանի հոգի էինք, 4 հոգի էինք,
Հակայի կամուրջը անցանք նորմալ, մեզ ոչ մի բան, գիտեմ, մեզ վիրավորական ոչ մի բան չասեցին։ Անհնար էր մնալ եւ շարունակել ապրել Արցախում։ Այո, շատ անհնար էր, իրանցնի հետ անհնար էր, բայց սիմի եւ կուզեի, եթե Արցախը վերցնեին, էլի հետ կդառնանք մեր հայրենիք։ Հիմա, այսինքն, կեցության խնդիր է սպահին։ Մի կեցության խնդիր կա, տուն չկա, երեխեքը մի բարեկամ ունեն, մենք էլ մեծ ընտանիք էինք, մի սենյական ուստունա, մի 20 հոգի մեջ, տղամարդիկ դրսում են քնում ավտոների մեջ, տուն չկա, որտեղ պետք մենք ասում ենք տուն չկա, ես եմ կխնդրեինք Հայաստանը բնակչությանը, եթե ես տաղավարը դիտում են, գոնե ձրի չեմ ասում, վարձով բնակարանով օգնե, գիտեմ, հեռախոսը համարս կթողեմ, կզանգեն, թեկուզ մեկ սենյակ, երկու սենյականոց, այնքան որ ժամանակավոր մնանք, մինչև տենանք ինչ կլինելի։ Անչափահաս են երեխա։ Անչափահաս երեխա ունեմ, մեկը 3 տարեկան է սա հոկտեմբերը մկլարան, ամեկն էլ 7 տարեկան է, դպրոցը հաճախում 2-որ դասարան։ Արմեն, տեսեք, Արցախցի մեր հայրենակիցները մեղադրում են ստեղծված իրավիճակի համար, ամենատարբեր մարդկանց են պատասխանատու համարում, այդ դուք Արցախցիներից մեկն եք, հա, տնավեր դարձած, ըստ ձեզ ինչ կատարվեց, ինչու մենք ունեցանք այն, ինչ ունենք այսօր։ Ես ճիշտ ասած քաղաքականությունից չեմ զբաղվում, ոչ էլ ինքսին զբաղվել եմ, բայց դե չենք պատկերացնում, որ այսպես կռիվ կլներ, բայց որ օշի Ղարաբաղը կտային, սենց չենք պատկերացնում, որ օշի Ղարաբաղը կտային, մեզ էլ կհանեին։ Շնորհակալ եմ, Արմեն, կարծում եմ մեր հետևորդները ևս լսում են եւ հնարավորության սահմաններում ձեզ ու մեր բազմահազար հայրենակիցներին նեցուկ կլինենք եւ կօգնենք, որպեսզի կարողանանք այդ ծանր ապրումները հաղթահարել եւ ադապտացվել Մայր Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։